Ֆրանսերեն 4-րդ դասարան, դաս 3. Մաժուրն է, իմ օրը։ Լեզամի վոն դալեկոլ, երեխաները գնում են դպրոց։ Իլսը դեպեշ, նրանք շտապում են։ Քելող է Տիլանի, ժամը քանիսն է անի։ Ժնսեպա, ժնեպա դ մոնխը, ես չգիտեմ, ես ժամացույց չունեմ։ Էտուա էրիկ, ադյուն մոնխը, իսկ դու էրիկ, դու ժամացույց ունես։ Oui, il est 8 heures et quart. Այո, 8:15 է։ Allons plus vite. Ավելի արագ գնանք։ Les classes commencent à 8 heures et demie. Դասերը սկսվում են 8:30։ Voulez-vous aller au cinéma après les classes? Դուք կցանկանաք կինո գնալ դասերից հետո? Avec plaisir. Հաճույքով։ Alors près de l'école à 2 heures. D'accord? Այդ դեպքում դպրոցի մոտ, ժամը 2:30, համաձայն եք, բոն, ատու տալող, լավ, այդ ժամին։ Ռոբի ինվայտ Սեզամի այեկուտել է շանսոն ֆրանսես։ Ռոբին հրավիրում է իր ընկերներին ֆրանսիական երաժշտություն լսելու։ Մինու, je ne peux prendre ton magnétophone։ Մինու, չեմ կարող վերցնել քո մագնիտոֆոնը։ Oui, Robi, mais pourquoi? Այո, Robi, բայց ինչու? Je veux écouter les chansons françaises. Ուզում եմ ֆրանսիական երգեր լսել, երաժշտություն լսել։ Ես էլ կարող եմ լսել։ Bien sûr. Nous pouvons inviter aussi. Ani, Ara et Eric, d'accord? Իհարկե, մենք կարող ենք հրավիրել նաև Անիին, Արային եւ Էրիկին, համաձայն ես? D'accord, bien sûr. Համաձայն եմ, իհարկե։ Alors chez moi à 6 heures du soir. Այդ դեպքում իմ տանը երեկոյան ժամը 6-ին. Entendu, à 6 heures. Լսեցի, ժամը 6-ին. Je ne sais pas. Ես չգիտեմ. Je n'ai pas de montre. Ես ժամացույց չունեմ։ Քելող է Տիլ, ժամը քանիսն է? Il est 8 heures et quart. 8:15 է։ Ունենք եւս մեկ անկանոն բայ, որի խոնարհումը պետք է սովորենք անգիր։ Savoir, իմանալ, գիտենալ։ Je sais, tu sais, il sait. Nous savons, vous savez, ils savent. Quelle honte. Je ne sais pas ma leçon d'aujourd'hui. Ինչ ամոթ է, ես չգիտեմ իմ այսօրվա դասը։ Verbe vouloir pour inviter. Et exprimer de désir. Ցանկանալ բառը հրավիրելու եւ ցանկությունները հայտնելու համար։ Voulez-vous aller au cinéma? Դուք ցանկանում եք գնալ կինո։ Voulez-vous écouter la radio? Դուք ցանկանում եք լսել ռադիո։ Voulez-vous venir chez moi à 6 heures? Ցանկանում եք ժամը 6-ին գալ իմ մոտ, իմ տուն։ Je veux écouter les chansons françaises. Ես ցանկանում եմ լսել ֆրանսիական երաժշտություններ, երգեր։ Դու ցանկանում ես կարդալ այս գիրքը։ Je veux lire ce livre. Ես ցանկանում եմ կարդալ այս գիրքը։ Oui, avec plaisir. Այո, մեծ հաճույքով։ D'accord, համաձայն եմ։ Bien sûr. Իհարկե, pas d'accord, համաձայն չեմ։ Je veux, tu veux, il veut. Nous voulons, vous voulez, ils veulent. Այս բայը նույնպես պետք է սովորենք անգիր։ Verbe pouvoir pour demander la permission. Կարողանալ բառը թույլտվություն խնդրելու համար։ Je peux, tu peux, il peut. Nous pouvons, vous pouvez, ils peuvent. Ես կարող եմ, դու կարող ես, նա կարող է, մենք կարող ենք, դուք կարող եք, նրանք կարող են։ Je peux prendre ton magnétophone? Կարող եմ վերցնել քո մագնիտոֆոնը? Je peux écouter moi aussi? Կարող եմ ես էլ լսել? Pour demander la permission en classe. Դասարանում թույլտվություն խնդրելու համար։ Դու ի՞նչ սողտի։ Կարող եմ դուրս գալ։ Je peux lire? Կարող եմ կարդալ։ Je peux écrire au tableau? Կարող եմ գրել գրատախտակին։ Et aussi pour donner la permission. Նաև թույլտվություն տալու համար։ Tu peux prendre le magnétophone. Դու կարող ես վերցնել մագնիտոֆոնը։ Nous pouvons écouter ensemble. Մենք կարող ենք լսել միասին։ Entendu.
լսեցի դակող համաձայնը։ Աբիենտո շուտով ատուտալող նշված ժամին։ Լյուր լա մոնտրը։ Ժամ ժամացույց։ Ին մոնտրը ձերքի ժամացույց, ըն ռևեյ զարթուցիչ, ին պանդյուլ պատի ժամացույց, ին օրլոժ հրապարակի ժամացույց, ըն կադրան avec les chiffres de 1 à 12 ցուցատախտակ թվերով 1-ից 12-ը, une heure c'est 60 minutes, մեկ ժամը 60 րոպե է, une aiguille slack grand et petit մեծ եւ փոքր, consulter la montre regardez la montre, consulter la montre խորհուրդ հարցնել ժամացույցից, իհարկե հայերենում նման միտք չենք կարող արտահայտել, հավասար են նայել ժամացույցին արտահայտությանը, un cadran ցուցատախտակ rond color oval ovalazev carré քառակուսի, rectangulaire ուղղանկյուն, la montre marche tic tac ժամացույցն աշխատում է tic tac, le jour commence օրը սկսվում է, l'heure avance ժամը առաջ է գնում, tic tac tic tac, vient le soir գալիս է երեկոն, c'est déjà la nuit արդեն գիշեր է, bonne nuit բարի գիշեր, une montre ժամացույցը, voici une montre ահա մի ժամացույց, elle a un cadran jaune avec des chiffres noirs այն ունի դեղին ցուցատախտակ սև թվերով, sur le cadran il y a deux aiguilles ցուցատախտակի վրա երկու սլակ կա, la petite aiguille marque les heures փոքրիկ սլակը ցույց է տալիս ժամերը, la grande aiguille marque les minutes մեծ սլակը ցույց է տալիս րոպեները, il y a aussi des montres qui ont une troisième aiguille pour marquer les secondes. Կա նաև մի երրորդ սլակ, որը ցույց է տալիս վայրկյանները. Պուրսավու աղլող նու դմանդոն. Ժամը իմանալու համար մենք հարցնում ենք. Քել օղետիլ, ժամը քանիսն է? Il est 8 heures du matin. Առավոտյան 8-ն է. Il est 9 heures 12. Իննանց 12-ս է. Il est 9 heures 4. Իննանց 15 է. Il est 10 heures et demi. 10-նանց կես է. Il est midi. Կես օրը. Il est midi et quart. 12-նանց 15 է. Il est 13 heures ou il est 1 heure de l'après-midi. Ժամը 13-ն է կամ կեսօրից հետո ժամը 1-ն է. Il est 15 heures 40. 13-նանց 40 է. Il est 3 heures 40. 3-նանց 15 է. Il est 4 heures moins 20. 4-ից 20 է պակաս. Il est 6 heures 45. 6-նանց 45 է, il est 5 heures moins le quart, ժամը 5-ից 15 է պակաս, il est 20 et 1 heure, ժամը 21-ն է, il est 9 heures du soir, երեկոյան 9-ն է, il est minuit, կես գիշեր է, une heure égale 60 minutes, մեկ ժամը պարունակում է 60 րոպե, dans une heure il y a 60 minutes. Մեկ ժամի մեջ կա 60 րոպե. Une minute égale 60 secondes. Մեկ րոպեն պարունակում է 60 վայրկյան. Dans une minute il y a 60 secondes. Մեկ րոպեի մեջ կա 60 վայրկյան. Un jour égale 24 heures. Մեկ օրը պարունակում է 24 ժամ. Dans un jour il y a 24 heures. Մեկ օրում կա 24 ժամ. Le soir, երեկո, la nuit, գիշեր, il est minuit, կես գիշերը, le matin, առավոտ, l'après-midi, կեսօրից հետո, il est midi, կեսօրը, il est 8 heures à ma montre, իմ ժամացույցով ժամը 8-ն է, ma montre est exact, իմ ժամացույցը ճիշտ է աշխատում, il est 8 heures 10 à ma montre, իմ ժամացույցով 8-նանց 10-ն է, ma montre avance de 10 minutes. Իմ ժամացույցը 10 րոպե առաջ է ընկնում.
Il est 8h moins 5 à ma montre. Ժամը 8-ից 5 է պակաս իմ ժամացույցով։ Ma montre retarde de 5 minutes. Իմ ժամացույցը հետ է ընկնում 5 րոպեով։ Ma journée, իմ օրը։ La matinée de Michel. Michel-ի առավոտը։ Michel s'réveille. Michel-ն արթնանում է։ Il se lève. Նա վեր է կենում։ Il se lave. Լվացվում է։ Il se brosse les dents. Նա ատամներն է խոզանակում։ Il se peigne. Սանրվում է։ Il s'habille. Հագնվում է։ Lexique de journée. Օրը նկարագրելու բառեր։ Բառապաշար։ Se réveiller. Արթնանալ։ Se lever. Վեր կենալ։ Se peigner. Սանրվել։ Faire de la gymnastique. Մարմնամարզություն կատարել։ S'habiller. Հագնվել։ Déjeuner. Նախաճաշել։ Aller à l'école. Գնալ դպրոց։ Rentrer à la maison. Վերադառնալ տուն։ Se reposer. Հանգստանալ։ Se promener. Զբոսնել։ Faire des devoirs. Տնային աշխատանքները կատարել։ Lire des livres. Գրքեր կարդալ։ Regarder la télé. Հեռուստացույց դիտել։ Se coucher. Քնել։ Verb pronominal. Դեր անվանական բայեր։ Verb se réveiller, se lever, se laver, se coucher sont les infinitifs des verbes pronominaux. Արթնանալ, վեր կենալ, լվացվել, պարկել, քնելու բայերը չխոնարհված բայերն են։ Compare ce verbe et traduis-le. Համեմատիր այս բայերը եւ թարգմանիր դրանք։ Il s'appelle Ara. Նրա անունը Արա է։ Eric se peigne. Eric-ը սանրվում է։ Robi se lave les mains. Robin նվանում է ձեռքերը։ Marie s'habille. Marie-ն հագնվում է։ Աղա ապել Անի, Անի, Անի։ Աղան կանչում է Անիին։ Անի պեն սա պուպե։ Անին սանրում է իր տիկնիկի մազերը։ Elle lave les mains de sa petite sœur. Նա լվանում է իր փոքրիկ քույրիկի ձեռքերը։ Maman habille son enfant. Մայրիկը հագցնում է իր երեխային։ Երկու սյունակներում ունենք բայերի տարբերություններ։ Մի դեպքում գործողությունը կատարում է անձը հենց ինքն իր համար, այդ դեպքում օգտագործում ենք դերանվանական բայերը. Սապել, սպեն, սլավ, սաբի։ Իսկ մյուս դեպքում գործողությունը կատարում ես դիմացի անձի համար։ Օրինակ, հագցնում ես, սանրում ես վերջինիս մազերը, լվանում ես նրա ձեռքերը։ Maintenant apprend la conjugation des verbes pronominaux. Հիմա սովորում ենք դերանվանական բայերի խոնարհումը։ Voilà la conjugation du verbe laver. Compare ces deux verbes. Ահա լվանալ բայի խոնարհումը, համեմատիր երկու բայերի խոնարհումները։ Je me lave. Լվացվում եմ։ Tu te laves. Լվացվում ես։ Il se lave, elle se lave, լվացվում է։ Nous nous lavons. Լվացվում ենք։ Vous vous lavez. Լվացվում եք։ Il se lave, լվացվում է։ Elle se lave, լվացվում է։ Je lave. Լվանում եմ։ Tu laves. Լվանում ես։ Il lave, elle lave, լվանում է։ Nous lavons. Լվանում ենք։ Vous lavez. Լվանում եք։ Il lave, լվանում են, elle lave, լվանում են։ Դերանվանական բայերի դեպքում մենք խոնարհում ենք նաև առջևի «-ս» մասնիկը։ Ժ-ի հետ օգտագործում ենք «-մ», «-տ»-ի հետ «-տ»-, «-ի» և «-ի» հետ «-ս»-, «-նու»-ի հետ «-նու», «-վու»-ի հետ «-վու»-, «-ի» և «-ի» հետ դարձյալ «-ս»-։ Attention, la lettre «-ը» Dis après, avant une voyette et la lettre H. Բայերը խոնարհելիս, ը տառը զերջվում է ձայնավորից և հ տառից առաջ։ Օրինակ, մ, տ, ս, ժ մապել, տյու տաբի, էլ սաբի, խոնարհման ժամանակ գրում ենք մ, տ կամ ս և դնում ենք ապաթարց։ Pour donner un ordre ou un conseil, utilise impératif.
Հրամաններ, կարգադրություններ տալու կամ խորհուրդներ տալու համար օգտագործում ենք հրամայական եղանակը։ Մինու վա օ տաբլո է էկրի լիմպերատիվ դյու վերբ ռեգարդե։ Մինու, արի գրա տախտակի մոտ եւ գրիր նայել բառի հրամայական եղանակը։ Ռեգարդ, ռեգարդոն, ռեգարդե։ Նայիր, նայենք, նայեք։ Վա օ տաբլո, արի գրա տախտակի մոտ։ Traduis ce verbe. Թարգմանիր այս բայերը. Comparé. Համեմատեք. Remplacer. Տեղադրեք. Chantons une chanson. Երգենք մի երգ. Chantons ensemble. Երգենք միասին. Apprends quelques impératifs. Սովորիր մի քանի հրամայական բառեր. Allez. Va allons allez. Գնալ. Գնա, գնացինք. Գնացեք։ Faire, fait, faisons, fait. Կատարել։ Կատարիր, կատարենք, կատարեք։ Être, լինել։ Sois, soyons, soyez. Եղիր, լինենք, լինեք։ Monsieur, je peux donner un conseil à mes amis. Պարոն, ես կարող եմ մի խորհուրդ տալ իմ ընկերներին։ Bien sûr, ma chérie. Իհարկե, թանկագինս։ Enfant, soyez attentif. Երեխաներ, եղեք ուշադիր։ Écoutez bien le professeur. Լավ լսեք ուսուցչին։ Apprenez bien le français. Լավ սովորեք ֆրանսերեն։ Et moi je sais l'impératif de verbe pronominal. Retenez. Իսկ ես գիտեմ դեր անվանական բայերի հրամայականը։ Ուշադրություն դարձրեք. Attention. À l'impératif te devient toi. Հրամայականում տն դառնում է toi. Օրինակ. Lève toi. Վերկաց, լվոննու, վերկենանք, լվևու, վերկացեք, դեպեշտուա, շտապիր, դեպեշոննու, շտապենք, դեպեշևու, շտապեք։ Պուղդոնել ա պեղմիսյոն ուտիլիզել իմպերատիվ, թույլտվություն տալու համար օգտագործեք հրամայականը, վիշ սող տիղ, կարող եմ դուրս գալ, ուի սող, այո դուրս արի, ժպե ժուե, կարող եմ խաղալ, ժու, խաղա։ Nous pouvons chanter, մենք կարող ենք երգել, oui, chante, այո, երգեք։ Dépêche-toi, Minou, nous sommes en retard, il faut marcher plus vite. Շտապիր, Minou, մենք ուշանում ենք, պետք է ավելի արագ քայլել։